Այսօր Հայաստանում նշվում է մանկական ու ռուսկաբանության բաժանմունքի բացման օրը։ Տարեկան բուժվում են քաղցկեղով հիվանդ երեխաների 60-ից 65%-ը։ Տարիների ընթացքում քաղցկեղով հիվանդ երեխաների թիվը շատ չի փոխվում։ Այսօր այդ մասին ասուլիսում տեղեկացեց մանկական ու ռուսկաբանության բաժանմունքի ղեկավար Գրիգոր Բադալյանը։ Տարեկան քանի նոր դեպք է արձանագրվում մեր երկրում։ Օֆիցիալ տվյալներով դա մոտ 80 դեպք։ Միջև 15 տարեկան երեխաների մոտ, բայց հաշվի առնելով, որ դեպքերի մի մասը կարող են չգրանցվել նույնիսկ և մի մասը կարող են առանց գրանցվելու երկրից մեկնել ուրիշտեղ բուժվելու, մենք սովորաբար ասում ենք 100 թիվը, որ ավելի լիարժեք լինի, և այդ թիվը համապատասխանում է միջազգային վիճակագրական թվերին։ Կան քաղցկեղի առաջացման մի քանի հաստատված պատճառներ։ Քաղցկեղացի նյութերը, որոնք ըստ Գրիգոր Բադալյանի կարող են հանդիպել սննդի օդի մեջ։ Դա վնասակար սովորություններն են, հատկապես ծխելը, դա նախաքաղցկեղային հիվանդություններն են, քրոնիկ և կանանց և տղամարդկանց մոտ։ Մասնագետը տեղեկացրեց, որ քաղցկեղով հիվանդ երեխա կծնվի, եթե հղի ժամանակ կնոջ վրա ազդեն ռենտգեն և այլային ճառագայթները։ Այդ նույն քաղցկեղացին նյութերը, որոնք կան, դա քիմիական են, ֆիզիկական են և այլ, որոնք կան մարդու շրջապատում, կարող են ազդել մոր վրա և իր արյան միջոցով, պլացենտայի միջոցով փոխանցվել երեխային։ Եվ կարող է, որտեղ հաստատ ոչինչ չկա այս ընթացքում, տարիներ հետո կամ նույնիսկ վաղ հասակում, մինչև 2-4 տարեկան երեխայի մոտ հայտնվի ճարուրակ ուռուցք։ Սակայն այս ըստ բանախոսի չի նշանակում, որ հիվանդությունը փոխանցվում է ժառանգաբար։ Գրիգոր Բադալյանը հավաստիացրեց, որ այսօր ճարուրակ ուռուցքով հիվանդ երեխաները լիովին բուժվում են։ Կարելի է ասել, 10 տարվա մեջ մոտ 15%-ով մենք նկատեցինք աճ։ Դա խոսքը գնում է 95-2005 այդ 10 տարվա ընթացքում, բայց վերջի տարիներին թվերը կայունացել են և այժմ այդպիսի պրոգրես մենք չենք նկատում։ Նույնը կարելի ասել և մեծ ասակների մասին, որ այսինքն հիմա աճը կարելի ասել կանգնած է, մեր այս ոչ արյունային հիվանդությունները չեն պահանջում շատ փոխներարկումներ։ Ըստ նրա, մանկական ու ռուսկաբուժությունը աշխարհում համարվում է ամենաթանկ ոլորտներից մեկը, որովհետև օգտագործում է նորագույն սարքավորումները և դեղորայքը։ Օրինակ, Մոսկվայում մեկ երեխայի բուժման համար օրական ծախսվում է 1000 ԱՄՆ դոլար։ Հայաստանում այս խնդիրը փորձում են լուծել դիմելով տարբեր կազմակերպություններին։ Ըստ բանախոսի, վերջին տարիներին հատկապես երիտասարդական կազմակերպություններ են ակտիվորեն օգնում։ Նրա խոսքերով պետք է լինի հզոր արտասահմանյան կազմակերպություն, որը կունենա այս հիվանդ երեխաներին օգնելու երկարատև ծրագիր։ Սեդա Տերղազարյան, Հովիկ Գրիգորյան, Սլակեյեմ։